տեսնենք Իրաքի օրը ինչպես ուղղակի խայտարակվեց այս իշխանությունը, ըստ էության սա այն պատկերն է, որ իրենք չհաջողեցին եւ չկարողացան այդքան ռեսուրս կիրառելով վարչական փառավորել ճակատավոր իրենց սիրտը եւ գնալ այդ կարգալույց եղած Ստյոպա Ասատրյանի ճակատավոր պատարագին։ Խնդրեմ այս մասով ձեր խոսքը ինչի դրսևորում է սա եւ ըստ էության Փաշինյանի սիրտը չի հողացել եւ հաջորդ Կիրակի ինքը նորից նախաձեռնում է, նորից ասել է, որ գնալու են։ Խնդրեմ։ Հին հայկական ասացված կա, ասում է, երբ Աստված որոշում է մեկին պատժել, նախ եւ առաջ նրանից առողջ բանականությունն է։ Դե ես գրական լեզվով ասացի։ Մենք գործ ունենք այդպիսի մի երևույթի հետ, բայց այդ երևույթը ունի նաեւ ընդհանուր ճանաչողական, իմաստասիրական նշանակություն։ Այս գործողությամբ Նիկոլ Փաշինյանը ցույց տվեց մեր ազգային պղծությունը, ցույց տվեց, որ ինքը դեմ է ընդհանրապես համակարգերին։ Իսկ համակարգ ինչ է նշանակում։ Նշանակում է կարգավորված կենսագործունեություն, գոյություն։ Երբ համակարգերը վերանում են, քաոս է առաջանում։ Իսկ քաոսը դա կործանման նախանշան է։ Կարգալույց եղած, տեսեք, բառը կա արդեն, կարգալույց եղած հոգևորականին ինքը փորձեց օրինականացնել ներթափանցելով, փորձելով ներթափանցել մեր հայ առաքելական եկեղեցու 2000, կարող ենք ասել 2000-ամյա, որովհետև պետականորեն ընդունելով չի, որ այդ համակարգը կա։ Առաջին առաքյալների Հայաստան ժամանումից հետո արդեն այդ կառույցը սկսեց ձևավորվել։ Ինչևէ, մխրճվում է 2000-ամյա հայ ժողովրդի ամենակենսունակ համակարգ եւ փորձում է այդ համակարգում կարգալույց եղած հոգեվորականին օգտագործել, փչացնելով այդ խեղճ մարդուն։ Կարող եմ ասել ամենայն պատասխանատվությամբ, որ նրա ես երեքի մեջում նույնիսկ գրել եմ, որ այդ խեղճ մարդը հետո ինչպես պիտի ապրի։ Ես չեմ ասում, որ հոգևորականները սրբեր են։ Հոգևորականներն էլ մարդիկ են, նրանք էլ կարող են ինչ-որ սխալներ թույլ տալ, մանավանդ երիտասարդ տարիքում ինչ-որ բաներ անել, որոնց համար ամբողջ կյանքում պիտի մտահոգություններ ունենան, բայց հենց քրիստոնեության էությունն այն է, որ սխալներ թույլ տված մարդուն հնարավորություն է տալիս այդ սխալներից սահմանազատվել, Աստծուց թողություն ստանալու ճանապարհով։ Դրանից գաղափար չունեցող Նիկոլ Փաշինյանը երևի կյանքում սրտանց պատարագի չմասնակցած, երբևէ չապաշխարած, այսինքն ծնկի չեկած եւ Աստծուց թողություն չխնդրած մարդը համարձակվում է մխրճվել այդ համակարգ եւ իր սրբապիղծ մոտեցումները տարածել։ Մենք գիտենք, մամուլում հրապարակվեց, որ ինքը նույնիսկ այլ մարզերի, պատկերացնում եք, ոչ միայն Արագածոտնի մարզի, այլ մարզերի իր նշանակած ըստ էության իր խամաչիկը դարձած պաշտոնյաներին կարգադրել է, որ համայնքապետերին էլ իրենց հերթին կարգադրեն ու մարդ բերեն լցնեն։ Պատկերացրեք, ամեն մարդ Կիրակի օրը պետք է գնա իր տարածքի եկեղեցի, այդպես է ընդհանուր կարգը։ Եվ իսկապես ինքը այս դեպքում ինքը ցույց տվեց, որ հանրությունը արհամարհում է իրեն, ոչ միայն հանրությունը, այլև իր ենթակաները, եւ մենք ունեցանք այս ամոթալի երևույթը։ Այդուհանդերձ մենք տեսնում ենք, որ նույնիսկ նախկին քահանա կոչված է Միջայլոց հարուսատ եղբայրը նույն օրը Մայրաթորում վեհապարի թափորներ առաջնորդում, ըստ էության շարունակում է, այսպես ասենք, համառություն դրսևորել, շատերի խոսքով անգամ նիկոլություն է հանում եւ մինչև անգամ, երբ նրա ձեռքից հենց Սուրբ Գիրքը վերցրեցին եւ բղավեցին, որ դուք իրավունք չունեք, բայց ինքը միևնույն է այդ նույն համառությունը դրսևորում, սա ինչ է։ Եկեք իր մասին չխոսենք, եթե որևէ մեկի բարոյապես կոտրել են, եթե կարող ես օգնել նրան, օգնիր, եթե չէ։ Ես տեսեք, ես հենց այնպես չեմ խոսում։ Ընդամենը 20 տարեկան էի, 20 էլ չկայի, KGB-ի բանտում իմ ընկերներից մեկին բերեցին առերեսման ու սարսափելի էր։ Իր մատնությամբ 3 հոգի արդեն բանտում էին։ Ես 2 ճանապարհ ունեի, կամ իրեն հայտարարել մատնիչ, ասել, վերջ ասել ինչ որ կարող է ասել ղեկավարը կազմակերպության,
կամ էլ հետևյալներ, ես հասկանում եմ, որ իրեն խաբել են, ինքը չի մատնել, իրեն համոզել են, որ իրենք ամեն ինչ գիտեն, իր խուց դրել են նասետկա է կոչվում, թղթկան, եւ վերջ ես մարդուն նախանապես մի փոքր կոտրելություն ասել են, տես մեկի արդեն պարույր է քեզ պիտի դավաճան համարի, արի ամեն ինչ պատմի, ես այդ մարդուն, երբ քննիչի ներկայությամբ առերեցման ժամանակ ասեցի, լսի, սրանք քեզ համոզում են, թե դու մատնիչ ես, բայց այդպես չի, քեզ խաբել են, ամեն մարդու հետ կարող է պատահել։ Ինքը կարծես շունչ քաշեց, նայեց, ասին ելք տեսավ։ Դա է մարդու պարտականությունը։ Հիմա սա կործանված է, ինչպես KGB-ն 1000-ում մեթոդ էր օգտագործում եւ 99.99% կոտրում էր մարդկանց։ Ես այնպեսի հեզոր մարդկանց եմ կոտրված տեսել, որ բայց ես չեմ մեղադրում իրենց։ Մեզ մատնիչը կոտրված է։ Այս մարդուն ինչ որ բաներով կոտրել են։ Գուցե թեկուզ օգտագործել են իր փառասիրությունը, իր վերջո հենց այնպես չի որ իրենց համակարգի առաջնորդ իրեն կարգալույց է անում։ Ուրեմն եղել է մի բան, որ ինքը պատշաճ կերպով չի արել։ Այո, երբ քիչ առաջ խոսեցի փչացնելու մասին, տեսեք ինչ ահավոր վիճակի առաջ է կանգնացրել։ Մի եղբորը մյուս եղբոր դեմ հանեց ինչի համար, ինքն էլ չգիտի։ Այս գերագույն փծությունը։ Ինքն էլ չգիտի ինչի համար։ Բայց սրանք արդեն իրար տեսնելիս պիտի մեկը կարգի հրավերի, մյուսը ամոթից գետինը մտնի, կամ էլ եթե հակառակվի, ավելի վատ դառնում է։ Այնպես որ երբ ես խոսում եմ, պատահական չի ասում, որ ինչպես ցանկացած բռնապետական համակարգերում հատուկ ծառայություններն են զբաղվում մարդկանց փչացմամբ, այդպես էլ այս ապիկարը, այս ազգային պղծությունը զբաղված է մի բանով, ամբողջ հայ ժողովրդին փչացնել գեղձիկներով, ստերով, հանցագործությունների արդարացմամբ։ Ինքը իբրև թե հանցավոր դրսևորումների դեմ է պայքարում, բայց արդեն ապացուցված է եւ ես չեմ ասողը 10-ից ավելի քաղաքական կուսակցություններ եկան հայտարարի, չէ՞, հիշում եք երևի օրեր առաջ ես դա կներկայացնեմ, եթե ժամանակ ունենանք, ընդունած հայտարարությունը, որտեղ ուղղակի ասում է, որ ինքը կոռուպցիոն հանցախումբ է ստեղծել։ Դիմել ենք իրավապահներին, այնպես չի, որ հենց այնպես հայտարարում ենք։ Եւ հիմա էլ հետեւողական ենք լինելու։ Դուք հիշում եք երևի մեր անցած հաղորդման ժամանակ ես եթեր սփռեցի հեռախոսահամարներ, բազմաթիվ մարդիկ զանգահարում են, ասում իրենց պատրաստակամության մասին, բայց անկեղծ ասեմ, հայ մարդիկ, դուք այնքան էլ ուշադիր չեք ձեր զավակների ճակատագրի նկատմամբ։ Պետք է այս հայտարարությունը լսած մարդկանցից գոնե 10-ից 1 անմիջապես արձագանքեր, իսկ արձագանքել է մոտավորապես 100-ից 1, որը նույնպես թիվ է, ու մենք գիտենք ինչ պիտի անենք, հաջորդ քայլը շատ հասարակ իրավական քայլ է, այնպես չի, որ պիտի 100,000-ներով փողոց դուրս գանք, ինչևէ, դրա մասին հետո կխոսեմ։ Այդուհանդերձ, հագարիկ կիրակի ինչ սպասել, ըստ էության տապալվեց ինքը, հիմա նորից է գնալու, ասում են դուք պատկերացրեք ինքը իր տեսակին բնորոշ, ինչ խանգարումքի մեջ է եղել, որ ծրագրել է։ Չեմ լսել, տեղյակ չեմ, թե ինչ է ինքը ծրագրում։ Երեք ինքը նորից ասաց, че ծրագրել են, որ հաջորդ կիրակի եւս գնալեն Հովանավան, եւս գնալեն ըստ կարգալույցի ճակերտավոր պատարագի։ Լավ, ես ասեմ այս անշնորհք փոքրիկին, եթե որոշել է պատարագի գնալ, լավ է անում, բայց դա իր անձնական գործն է։ Հանրությանը դրան խառնելը դա անհասկանալի է ինձ համար, մեղմ ասած։ Մանավանդ կարգալույցի Չէ, կարգալույցի պատարագին գնալ նշանակում է լինել սատանայի սպասավոր, բայց ինքը վաղուց այդպեսին կա։ Բավական է մի քանի անգամ հրապարակային ստեր ասես եւ դու արդեն ակնհայտ է որ դառնում ես չարի սպասավորը։ Բայց ես այլ բանի մասին եմ խոսում, հետաքրքիր է, ես չեմ տեսել դրա համար առաջ չեմ գնա։ Ինքը պատարագի գնալուց առաջ պահպանում է կանոնները։ Պիտի սնունդ չընդունես, հետո պիտի հաստատ տրամադրված լինես ապաշխարելու քո մեղքերի համար։ Պատարագը ինքնանպատակ չի, թատրոն չի։ Դու գնում ես պատարագի, որպեսզի ինչ որ պահի ծնկի գաս, ներողություն խնդրես ամենակարողից քո թույլ տված, գիտակցված կամ չգիտակցված սխալների համար, խոստովանես մեղքերդ, հայ առաքելական եկեղեցին նուրբ կանոններ է մշակել, այնպես չի անում, որ անհատապես ամեն մարդ առանձին գնա եւ հոգեվորականին ներկայանա, հնարավորություն է տալիս նաեւ այդպես ընդհանրական խոստովանես մեղքերդ ու թեթևացած այդ մեղքերից է դուրս գաս։ Օրինակ, խոստովանես, ասես, որ ես որպես մեծագույն ստոր արարած, խախտելով կուսակցությունների մասին սահմանադրական օրենքը,
Պարույր Հայրիկյանից եւ նրա ընկերներից, գաղափարակիրներից, 16 քաղաքական ուժերից ստանալով Սահմանադրական բարեփոխումների մի ընտիր փաթեթ, որտեղ Տեր Աստված քո պատվիրանն էր շեշտված, որ մարդիկ իրավահավասար պիտի լինեն եւ իրավահավասար պիտի լինեն ոչ միայն ընտրության օրերին, այլ նաեւ ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում։ Ես դա պարտակեցի, խախտեցի օրենքը, հանցագործություն կատարեցի, չարաշահեցի իմ իշխանությունը եւ նույնիսկ քննարկման չդրեցի։ Միաժամանակ ես Տեր իմ Աստված ներողություն եմ խնդրում, որ ստեղծեցի Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, չիմանալով թե ինչի համար եմ դա ստեղծում եւ խնդրեցի հայեցակարգ կազմեն մասնագետները։ Մասնագետները այդ գործը շարեցին, բայց ես իրենց տվեցի աշխատավարձ։ Այդ աշխատավարձը տվել եմ կտրելով չքավորներից, հազարում այլ պետական ծախսերից։ Կներես Տեր իմ Աստված, որ այսօր էլ այդ գիտը շարունակում եմ, հասկանում եմ, որ ծանր հանցագործ եմ, 200 միլիոնից ավելի դրամ ես հատկացրել եմ միայն որպես աշխատավարձ, նույնքան էլ այլ նպատակներով։ Ասում եմ, պիտի գնա ծնկի գա, ներողություն խնդրի, հետո ասի թող Հայրիկյանը ինձ ների, որ ես իրեն հայտարարեցի ամենաչգնահատված քաղաքական գործիչը, բայց իր ընդամենը մեկ լուրջ խնդիր է ինձ ներկայացրել, ոչ մի հարցով չի դիմել, միայն ասենք օգտակար լինելու տարբեր խորհուրդներ է տվել հեռակա, որոնցից ոմանք օգտագործել են, բայց ես Հայրիկյանին եւ նրա մերձավորներին դրեցի փակուղային վիճակի առաջ։ Օրինակ ներողություն եմ խնդրում, որ հանձնարարեցի նույնիսկ անկախության հարաքվեի օրը, այսինքն այն օրը, որ Հայրիկյանն է ստեղծել, հանձնարարեցի, որ պետական հեռուստակոմիտեն հանկարծ Հայրիկյանին եթեր չտրամադրի։ Երբ իմացա, որ ծրագրում են երգերգոցով Հայրիկյանի երգերը, այն էլ բանտերում գրած երգերը, ազատասիրական, մեզ դեպի անկախություն առաջնորդած երգերը թողարկում կազմակերպել, ասացի, այդպիսի բան չանեք հանկարծ։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասել։ Ես անհատական բանով ասացի, բայց ընդհանուր առմամբ ինքը պիտի ծնկի գա։ Ներողություն խնդրի, որ հետո նոր իրավունք ունենա ասել, որ ես գնացել եմ պատարագի։ Մարդը չի խոշում սևազգեստ մայրերին քարշ տալի առավոտ։ Այդ բոլորը գիտենք։ Այդ բոլորը գիտենք։ Այդ խայտարակությունը, այսինքն սպասել թե որևէ մարդկանց անհատապես ինչ-որ ներողություն կխնդրի, անհնար է։ Չէ, մարդու մասին չէր խոսքը, չես խոսեցի ընդհանրապես ապաշխարելու գործընթացի մասին, նշելով, որ շատ լուրջ խնդիրներ ունի ինքը։ Հիմա պարոն Հայրիկյան, ես ուզում եմ տեսեք, ըստ էության ինքը ամեն ինչ տանում է նրան, որ Հայաստանն առանց սահմանների լինի, մասնավորապես Թուրքիայի, Ադրբեջանի հետ, եւ արդեն ադրբեջանական դերությունները խոսակցությունները, որ գալու են ադրբեջանցիները, հաստատվելու են Հայաստանում։ Ես կխնդրեմ այս մասով ու սրա աղետալի հետևանքներին անդրադառնալ։ Ընդհանրապես ինքը այնպիսի իրավիճակ է ուզում ստեղծել, իր տերերը, իր հովանավորները նաև այնպիսի իրավիճակ են ուզում ստեղծել, որ երբ ինքը չլինի, իսկ պարզ է, որ ինքը մի օր չի լինելու, իր պարտադրած իրավիճակը փոխելը մեզ կանոնացնի լուրջ խնդիրների առաջ։ Այո, կարելի է ճանապարհ տրամադրել որևէ այլ պետության, պայմանով, որ այդ պետության ճանապարհներն էլ քեզ են տրամադրվում, 1. Երկրորդ, որևէ գործողություն պետք է արվի այն նպատակով, որ միաժամանակ պահպանվի իրավահավասարությունը։ Այսինքն խտրական վերաբերմունք հայերի նկատմամբ անթույլատրելի է։ Եթե մենք խոսում ենք ճանապարհի մասին մասնավորապես, այսինքն Ադրբեջանը Հայաստանի տարածքով պետք է միանա Թուրքիայի հետ, բայց Թուրքիայի հետ մեր ճանապարհը, մեր սահմանը փակ է։ Այսինքն Թուրքիան 30 տարուց ավելի խտրական վերաբերմունք է հանդես բերում։ Գիտեք, երբ դու խոսում ես խտրականության մասին, ցանկացած մարդու համար դա հասկանալի է, որովհետև քաղաքակրթության գլխավոր բանաձևն այն է, որ խտրական վերաբերմունք չպետք է լինի, այն ինչ որ մեկին կարելի է, չպետք է լինի, նրան չի կարելի։ Հիմա ինչ է ստացվում։ Հայերը Թուրքիա գնալ չեն կարող, որովհետև սահմանը փակ է։ Բայց թուրքերը Հայաստան կարող են գալ հենց այդ նույն ճանապարհով։ Ես նկատում եմ մեր սահմանը։ Հետո ինչ որ դու ինչ որ օրենք ես ընդունում, որ երրորդ կողմի քաղաքացիներին թույլատրելի է։ Դա էլ է խտրականություն։ Ինչի երրորդ, թող երրորդ կողմի քաղաքացիները սպասեն, իբր թե առաջադիմական քայլ են անում։ Նա, ով իր գործունեության ընթացքում խտրականության կողմ է, իսկ հիմա ես ասեմ հիմնականը։ Հայաստանում բոլոր հարաբերությունները կարգավորվում են
սահմանադրությամբ։ Այս ազգային խայտառակությունն ու պղծությունը իշխանության եկավ սահմանադրության մեջ առկա թերությունները վերացնելու առաջնահերթ խնդրով։ Մերժիր Սերժ Սարգսյանի սահմանադրությունը։ Եկավ ու չփոխեց այն սահմանադրությունը, որը խտրականություն էր ապահովում, որովհետև ինքը կամեցավ այդ խտրականությունից օգտվել։ Այնպես որ այն ինչի մասին որ ինքը խոսում է, որքան էլ աշխարհին կարող է հաճելի թվալ եւ ինքն էլ առաջադեմ երևալ, բայց դրանք նոր կապանքներ են հայ ժողովրդի համար։ Դա նրա համար է արվում, որ վաղը լրացուցիչ հնարավորություններ տրվի, ասելու ինքը պայմանավորվել էր Դոնալդ Թրամփի հետ, որ պիտի ճանապարհ լինի, այդ ճանապարհը հիմա չի բացում, ամերիկացիներ տեսնում եք ձեր պայմանավորվածությունը խախտեց, թույլ չի տալիս։ Այդ դեպքում բայց շատ հանգիստ կարելի է գտնել մի 50 սենատոր, որ կասեն, որ պարոն նախագահ, այնտեղ խտրական վերաբերմունք կա։ Ինչի՞ եմ այսպես վստահացում։ Ես 1990 թվականին ոչինչ չլինելով միայն Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ եւ սովետական միության ժողովրդավարական շարժումների առաջնորդ ընտրված նախագահ։ Մեկ օրվա ընթացքում 40 սենատորների կարողացա համախմբել Հայաստանի միջազգային ճանաչման գաղափարի շուրջը։ Ռաֆի Հովհաննիսյանն այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի արտգործնախարարն էր, այն ժամանակ ասել է ոնց մարդիկ տարիներով 2-3 սենատորի ստորագրություն չեն վերցնում։ Հայրիկյանին ինչպես է հաջողվել մի օրվա ընթացքում, ինչպես էր այդ մեկ օրը որոշում։ Գորբաչովը որոշում էր ընդունել Հայաստանում արտակարգ դրություն հայտարարել։ 40 սենատորներ դիմեցին Ամերիկայի նախագահին ասելով, այն էլ մեկ օրվա ընթացքում, հաջորդ օրը, եթե առանց Հայաստանի Գերագույն խորհրդի որոշման, այդ ժամանակ արդեն 90 թվականի Գերագույն խորհուրդն էր համարվում էր նոր որակի, Գորբաչովը Հայաստանում արտակարգ դրություն մտցնի, բոլոր բանակցությունները ընդհատում ենք։ Հիմա ինչ է նշանակում։ Ես այն ժամանակ որպես անհատ եմ արել, իսկ այսօր որևէ պաշտոն զբաղեցնելու դեպքում կամ այսօրվա Հայաստանի որևէ իշխանավոր շատ հանգիստ կարող է հարցերը լուծել, բայց չպետք է թույլ տալ, որ այդ բացասականը խորանա։ Եվ դա է պատճառը, որ ես այսօր մոլորվածներին, հիպնոսի տակ գտնվողներին կամ ինչ ավելի վատ չհասկացող մարդկանց բոլորին խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ հասկանալ, որ իրենք իրենց երեխաների հարցերը պիտի լուծեն։ Խոսքը չի վերաբերում այսօր գիշերը քնելուց առաջ ասել, վայ, այսօր կրակոց չի լինի, դա էլ է կարևոր, բայց խոսքը վերաբերում է ընդհանրապես մեր պետությանը։ Մեզ ոչ մի թշնամի այնքան մեզ չի իրավազրկել որպես ազգ, որքան այս պղծությունը, սա գերագույն պղծությունն է։ Երբ որևէ մարդու ուզում ես վնասել, քո հետին նպատակը ո՞րն է։ Մեզնից հեռու, բոլորիցս հեռու։ Նրան զրկել իրավունքներից։ Դու լինես իր իրավունքների տերը։ Հիմա այս պղծությունը մեր ազգային իրավունքները տալիս է Ալիևի նման պղծությանը, չեկիստի որդի չեկիստին, ցեղասպանություն իրականացրած մարդուն։ Այս պղծությունը մեզ եւ մեր հետ էլ միաժամանակ աշխարհին փորձեց համոզել, որ գիտեք ցեղասպանությունը Արցախում որ եղել է, լավ է եղել, այդպես էլ պիտի լինի, ճիշտը դա է։ Որովհետեւ Ստալին հայրիկս իր Ստալին հայրիկը եւ Հիտլերի դաշնակից Ստալինը ժամանակին այսպիսի սահմաններ են գծել։ Այնպես որ երբ մենք խոսում ենք այսօր կատարվելիք քայլերի մասին, ես ելի եմ հիշեցնում, պիտի մտածենք, թե դա ինչ ծանր հետևանքներ է ունենալու մեր զավակների համար։ Օգտվելով առիթից, որ այսօր ձեզ մոտ եմ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ բոլոր այն քաղաքացիներին, որ զանգահարել են եւ պատրաստակամություն հայտնել աշխատել ազգային համագործակցության գաղափարների շուրջը։ Այդ մարդիկ այս պահին դեռ չեն էլ պատկերացնում, թե ինչքան կարևոր գործ են արել։ Եթե դուք թույլ կտաք մի անգամ ուզում եմ որ վերջին խոսքից հեռախոսահամարի փոխանցեք, որ մարդկանց մոտ ֆիքսվի նաև։ Պարոն Հայրիկյան, ըստ էության այս բանակում նախորդ մեր եթերում դուք անդրադարձաք այդ ծառայության ժամկետի կրճատմանը եւ դրա բացասական ազդեցությանը նաև։ Ըստ էության ներքին այսպես տեղեկություններով զինվորականությունը բարձրաստիճան զինվորականները եւս դեմ են սիրողությանը, բայց չեն արտահայտվում։ Այս բախերը, այս ինչի դրսևորում է, երբ որ չգիտեմ, հայրեն կտոր է արվում ուղղակի։ Դուք շատ կարևոր հարց վերհիշեցրիք եւ ինձ մեր հանրությանը, տեսեք, պղծություն եւ խայտառակություն լինելուց բացի նա ուզում է անպայման արձանագրվել որպես թշնամի։ Դեռևս կայուն իրավիճակ չստեղծված, նա կատարում է գործողություններ, որոնք կարող են կատարվել, ասենք,
Եվրոպական միության կենտրոնական տարածքներում ապրող որևէ պետության կողմից։ Ինչ է նշանակում 1/4-ով կրճատել զինծառայողների քանակը։ Առաջին հերթին դա նշանակում է, որ զինծառայողները, որոնք պետք է մոտավորապես 1 տարի տիրապետեին իրենց նոր մասնագիտությանը, եւ հետո գոնե 1 տարի ծառայեին հայրենիքին, իրենք ընդամենը կես տարի են ծառայելու եւ բնականաբար պետք է այդ մասնագիտացման շրջանը նույնպես կրճատվի։ Երկրորդ ամենակարևոր բանը բոլոր այն տգետները, բոլոր այն չհասկացողները, այդպես մեղմ ասեմ, որ ուրախանում են, որ իրենց տղան պիտի կես տարի պակաս ծառայի, 1/4-ով պակաս ծառայի, մոռանում են, որ այդ տղան իրենց որդին, որ պիտի գնար եւ ինչ որ տարածքում սահման պահպաներ, եթե նախկինում այդ տարածքում իրենք պիտի լինեին 40 հոգով, հիմա լինելու են 30 հոգով։ Որքան էլ որ ճամարտակ են, թե իբր պայմանագրայիններ են տանելու եւ այլն եւ այլն։ Այսինքն մի կողմից կա գաղափար, երբ հայրենիքիդ վտանգ է սպառնում, առաջնորդվել բանակ, ազգ բանակ համակարգով, Շվեյցարիան մեզից 100 անգամ լավ պայմաններում է չի ապրում, բայց ինչու շվեյցարացիք մինչև հիմա պահպանում են այդ ազգ բանակ սկզբունքը, պարտադիր չի ասենք ծառայությունը հասցնել 5 տարվա, չէ, դրա մասին չի խոսքը, բայց երբ քեզ վտանգ է սպառնում, երբ վանեցիներին վտանգ էր սպառնում, նրանք են Օսմանյան կայսրության տիրակալության պայմաններում նախապատրաստվեցին այդ վտանգին։ Ինչ է անում սա։ Թույլատնում է այն, ինչ արդեն կա։ Սովորաբար նման պայմաններում ուժեղացնում ես։ Օրինակ ժամանակին առաջարկ կար ուսումնասիրել այն պետությունների օրինակը, որ այս կամ այն ձևերն են կիրառում, նաև ավելացնում են իրավաբանությունը հայրենիքի պաշտպանության հարցում կանանց եւ տղամարդկանց, չնայած մինչև վերջ չէ, որտեղ կանայք առանձնահատուկ առաքելություն ունեն, նաև մայրության առաքելությունը, օրինակ Իսրայելում կանայք 2 տարի են ծառայում, տղաները 3, աղջիկները 2 տարի են ծառայում, տղաները 3։ Այդ բոլորը հաշվի առնվում, բայց փոխանակ գնալու այդ դրական օրինակների ճանապարհով ինքը գնում է, ցավով եմ սա ասում, մեր պաշտպանվածությունը, մեր անպաշտպանվածության մեջ է, այդպիսի արատավոր լոզունգ ունեին իր գաղափարական հայրերը, գնում է այդ ճանապարհով։ Եվ եթե մենք, ես հարցը չեմ մոռացել, եթե մենք դրան արժանի գնահատականը չենք տալիս, այստեղ էլ դառնում ենք իր հանցակիցը։ Ինչ վերաբերում է նրան, որ զինվորականները ցանկացած զինվորական հասկանում է, որ այսպես ամենամեղմ ասած վաղաժամ է այսպեսի որոշում ընդունելը, բայց չեն արտահայտվում, որովհետև Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարական Հայաստանի ղեկավարը չէ, նա ինչպես ցանկացած ողորմելի արարած, երբ իշխանություն է ստանում, իր միակ ճանապարհն է համարում բռնակալ դառնալը։ Իսկ բռնակալը ինչ է անում, արդեն օրինակներ տվել է, չէ՞։ Ամեն մեկի վրա մի գործ են ստեղծում, պահում են որպես հետագայում օգտագործելի միջոց եւ զինվորականների հիմնական մասը, եթե պաշտոն է ստացել, անպայման ինչ-որ բան արել է, որով ինքը կարող է թիրախավորվել որպես նվազագույնը որպես հանցագործ։ Էլ չեմ խոսում այն բանի մասին, որ մենք գործ ունենք այն մարդու հետ, որ բարձրագույն դատական իշխանություն կոչված իդիոտության, ինչու եմ ասում իդիոտություն, եթե դա ԲԴԽ, եթե դա բարձրագույնն է, բայց հազրագույնը ո՞րն է։ Մի հատ ասեք։ Եթե կա բարձրագույն ուսումնական հաստատություն, կան դպրոցներ, չէ՞։ Դպրոցներ, հետո բարձրագույն, բա ոչ բարձրագույն դատական խորհուրդը ո՞րն է։ Ինչև է, դա նույն սահմանադրության պղծություններից է։ Ինքը, եթե կարողանում է նրանց մի SMS-ով հեռացնել աշխատանքից, հայտարարել, որ ինքն է կառավարությունը, հայտարարել, որ չկա դատավոր, որ իրեն չի ենթարկվի, արդեն առարկայորեն մեր այս գործերով մարդուն հեռացնում է պաշտոնից այն բանի համար, որ Հայրիկյանի ներկայացրած մեղադրանքին չի պատասխանել, որ այստեղ հանցակազմ չկա։ Մարդը տեսնում է, որ հանցակազմ կա, չի կարող գրել հանցակազմ չկա, բայց հեռացնում է, ասում է, դու եթե չկարողացար ելք գտնել, իսկ դատախազին ասում է ապրես, որովհետև դու գոնե ցրեցիր, այսինքն ոչինչ չպատասխանեցիր։ Ինչևէ, մենք գործ ունենք դեպի կայացում գնացող Լուկաշենկոյի, Ալիևի հետ։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն ունի իր անձնական թերությունները, այդ մեղմ ասեմ,
այլ նաև ունի նպատակներ, որքան կարելի է շուտ դառնալ Լուկաշենկո կամ Ալիև։ Հիմա հայ մարդիկ ձեզնից է կախված, թույլ կտանք, որ մեր երկիրը դառնա բռնապետություն, այն էլ սակավամիտ եւ ազգադավ իրենից պղծություն ներկայացնող մարդու գլխավորությամբ։ Մարդ կներեք, որ մարդ ասեցի, ինչ է Արարատի ինչ որ մեկի գլխավորությամբ, թե իսկապես մեր հայրերին, նրանց երազներին արժանի երկիր կունենանք։ Իդեպ կրկնում եմ իմ կոչը, ովքեր որ կամենում են սերտորեն աշխատել, բոլորից շնորհակալ եմ, որ արդեն զանգահարել են, բայց շարունակեք զանգահարել։ Այս համարներով զանգահարում եք, մի քանի օրից ձեզ հետ կզանգահարեն եւ դուք կարողանաք առարկայորեն, բայց սա կար ժամանակվա համար է, այնպես չի որ պիտի սա կուսակցություն չէ, սա համագործակցություն է։ Կար ժամանակով մենք միասին պիտի աշխատենք իրավիճակը կտրուկ փոխելու համար։ Շատերը իրավիճակի փոփոխությունը կապում են առաջիկա ընտրությունների հետ, դա ինքնախապեյություն է, որևէ բռնապետությունում խաղաղ ընտրություններ, արդար ընտրություններ տեղի չեն ունենում եւ այստեղ էլ չեն ունենա։ Կլինի հերթական խապկանք, մանավանդ որ դրան նպաստում է սահմանադրությունը։ Ուրեմն նրանք, ովքեր որ կուզեն աշխատել այն մարդու հետ, որ հրաշքով այսօր կենթանի է, ձեզ հետ շփվում է, հրաշքով ինչու, որովհետեւ 34 տարի առաջ մի մեծ գաղափար, որի համար սկսել է աշխատել ավելի քան 50 տարի առաջ, անկախություն հանրաքվեի ճանապարհով իրականություն դարձավ։ Եվ ձեր հայրերն ու տատերը 2.400.000 մարդ իմ այդ ծրագրին այո ասացին։ Հիմա նրանք, ովքեր որ այն սերնդից են, նրանք էլ բարով գան, այստեղ սահմանափակում չկա, բայց 18-ից բարձր ամեն ոք, ով կամենում է կարճ ժամանակով մասնակցել ազգային նպատակների կայացման համագործակցությանը, նրանք կարող են զանգահարել 098 91 81 23, ուրեմն 098 91 81 23 եւ պարզապես ասել, ես ուզում եմ աշխատել ձեզ հետ։ Հետո իսկ մյուս համարներ, եթե այդ մեկը չպատասխանի, կարող եք զանգահարել 091 72 07 23 կամ հակառակը կարող եք այս համարից սկսել 091 72 07 23, ընդամենը ասում եք ձեր անունն, ազգանունը եւ բնակության վայրը։ Հետո ձեզ հետ կկապվեն եւ մենք միասին կաշխատենք իրավիճակը շուտապույտ կերպով փոխելու ուղղությամբ։ Մի բան էլ տեղեկացնեմ մեր մարդկանց, 3 կլոր սեղան տեղի ունեցավ Մարիոտ հյուրանոցում, սրահներից մեկում։ Այդ կլոր սեղանի նպատակն էր հանրային հեռուստաընկերությունը հանրությանը վերադարձնելու խնդրի բարձրացումը։ Հանրային հեռուստատեսությունը դարձել է իշխող քաղաքական ուժի խամաչիկը, նրա կամակատարը եւ նրա քարոզիչը։ Մինչդեռ հանրային հեռուստաընկերությունը ստեղծված է այն բանի համար, որպեսզի ծառայի ողջ հանրությանը, ոչ թե այս կամ այն խմբին կամ մանավանդ կառավարությանը։ Այս էր ամեն ինչի մասին ես կուզեի խոսել այսօր, եթե դուք էլի հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Չէ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Եվս մեկ անգամ կարծում եմ կոչ մեր գիտակից ժողովրդին, որ որևէ պարագայում ես որ տեսա հովանավակում Կիրակյանը ինչ տեսակներ էին գնացել, էլ աղանդավորներ, էլ սեռական ինչ կողմնորոշում ասես ունեցող, էլ խափող հասարակությանը Արծրուն Հովհաննիսյան, պետք է ուղղակի կոչ անեն, նորից չտրվել այդ։ Ես, եթե կարծում եք, որ այդպիսի կոչի իմաստ ունի անել, ասեմ իմ անձնական կարծիքը, այստեղ ինքնասպանության ամենակարճ ճանապարհն է հայ առաքելական եկեղեցու դեմ որևէ գործ անելը։ Մարդիկ թույլ մի տվեք, որ ձեզ այդ տեսակի կեղտոտ գործերի մասնակից դարձնեն։ Ինչքան էլ որ փող կտան, գիտեք, Աստված ամեն ինչ է տեսնում։ Մի պատժեք ձեր երեխաներին։ Միշտ հիշեք, որ ծնողների մեղքերի համար հաճախ պատասխան են տալիս երեխաները։ Դուք ձեր երեխաների թշնամիները չեք։ Եվ Նիկոլ Փաշինյանն էլ այն կերպարը չի, այս պղծությունը այն կերպարը չի, որ դուք նույնիսկ ձեր զավակներին ամենաաննշան ցավը պատճառեք։ Թող Աստված բոլորիս առողջ բանականություն տա։ Շնորհակալություն։